Այս վիդեոն նայելուց հետո վերցնում եք 250 հազար դոլարը անձնական իրերի հետ միասին ու գալիս եք գնելու, բնակվելու, որովհետև այս տանը ամեն ինչ պատրաստ է, գույք տեխնիկա վաճառվում է։ Դալմայի անմիջապես հարևանությամբ ենք, նորակառույց շենքի 13-րդ հարկում, ամեն ինչ իդեալական վիճակում է գտնվում, հյուրասենյակն է, ինչպես տեսնում եք, շատ մեծ է, լուսավոր։ Այս հատվածում ունենք ճաշասեղան, նաև ունենք բաց պատշգամբ, եկեք ցույց տամ։ Պատշգամբը բավականին մեծ է ու ունենք գեղեցիկ տեսարան դեպի քաղաք։ Տան ընդհանուր մակերեսը 84 քառակուսի է, հյուրասենյակը միացված է խոհանոցին, գույք տեխնիկայով հագեցած է, լվացքի մեքենա, սպասք լվանալու մեքենա, գազօջախ, մեծ սառնարան։ Սա առաջին ննջասենյակն է, շատ էլի լուսավոր է, գույք տեխնիկայով էլի հագեցած, նաև ունենք սանհանգույց լոգասենյակ առանձին ու այստեղ հետաքրքիր բան ասեմ, սա որպես մանկական սենյակ են օգտագործում, որը դռնով առանձնացված է, շատ հարմար է, եթե տանը ունեք երեխա ու այստեղից էլ ունենք ելք դեպի բաց պատշգամբ։ Սա էլ արդեն նախասրահի հատվածն է, մուտքի դուռը, մեծ ներկառուցված պահարան ու հյուրերի սանհանգույց։